100 soldiers armed with heavy hammers and pickaxes reduced the Khachkars to a heap of crumbled pieces. The fragments were loaded onto lorries with excavators and thrown in the Arak's facing side of the railway. Thus, in December 2005, the Azeri authorities finally attained the goal they had been pursuing for many years, the purging of the three hills of the Khachkars. Հիմա ես փորձեմ ձեզ ներկայացնել գործողությունների մի ընթացք, մի հեշտականությամբ մի շարան, որի արդյունքում կծնվեն այս փոքրիկ իրենց բնօրինակներին հիշեցնող խաչքարերը, այսինքն նրանք իրենց ամբողջ գծանագարային կառուցվածքով նույնությամբ փոխադրված են, փոքրացված են նկարչական մեթոդով և վերադադրված են իմ ձեռքով պատրաստված թղթերի վրա։ Ես իմ ձեռքով պատրաստում եմ շատ հին եղանակով թուղթ, որ ես սովորել եմ Հորդանանում մի արաբ կնոջից, միշտ սիրով հիշում իր անունը Սամիա Զարու, որ ինձ սովորեցրեց պատրաստել թուղթ շատ հին նյութերով այդպես, որի մեջ կան շատ բնական խեժեր, այդպիսի բաներ, որոնցով ես շատ սիրով զբաղվում եմ և հիմնական այդ քարին փոխարինող նյութը ես երկար մտածելուց հետո այդ թուղթը, որ ես պատրաստում եմ, ինքը կարծես քարին փոխարինող նյութը լինի և երբ որ խաչքարը փոխադրվում է մի նյութից մյուսը, ինչպես քարից թուղթ, ինքը կարծես մեկ ուրիշ շունչ է առնում, մեկ ուրիշ որակ է ստանում։ Թուղթը պատրաստելուց հետո ես մայր օրինակները, որոնք սվարաթղթի վրա արդեն պատրաստված են, ես աշխատում եմ յուղաներգերով և փորձում եմ յուղաներգերի միջոցով, քանի որ յուղաներգերը հենց գեղանկարչական մեթոդի միջոցով ստանամ կենթանություն, ստանամ կյանք, ինչպես որ խաչքարերի արդակին մագերեստերն է, քանի որ դուք պատկերացրեք, երբ որ մեծ վարպետները հենց այսօր վերջացրեցին խաչքարը, կարծես հնում փորելը, ես չեմ կարծում, որ իրանք այդքան արդակին տեսքից այդքան գեղեցիկ են և մեր վրա կազդեն, ինչպես որ իրանք ազդում են մի քանի 100 տարի արևի և քամու և անձրևի և բնական
ուժերի ճշմարտակ մնալուց, որից քարը մի քիչ քայքայվում է, մի քիչ մամուռ է գոյանում, մի քիչ քարի գույնն է փոխվում, եւ ինքը կարծես թե կյանք է ստանում ժամանակի միջոցով, ժամանակի պատճառով, եւ ես փորձում եմ ոչ թե նախնական փորագրված խաչքարել ցույց տալ, այլ այն խաչքարը, որը արդեն կյանք է անցել, այն տեսքը, այդ երևույթը, որ արդեն հարյուրավոր տարիներ կարծես բնության մեջ է եղել, եւ ինքն պատրաստած խաչքարի մեջ փորձում եմ այդպիսի շունչ ստանալ։ Եվ իմ այս տուպի մեջ, որ հիմա դուք տեսնում եք, ես իրեն տրել եմ, իրենց շարել եմ փայտից մեկ տուպի մեջ, որը կրկի է նման տուպը, եւ իրենք 36-ն են, երկար մտածեցի, թե քանի հատ անեմ, որովհետեւ 10,000-ն է ոչնչացրել, 10,000-ը չեմ կարող անել, 10,000-ից նյութեր չկա, հետո 10,000-ի մեջ շատ իրար նմաններ է, կա, խմբերի բաժանեցի, եւ 36 թվի վրա կանգարա, քանի որ մեր հայերիս համար երևի թե ամենասուրբ թիվը 36-ն է, քանի որ Մաշտոցի Այբուբենի տարերի թիվն է։ Եվ ամեն խաչքար ունի իր հենց Մաշտոցյան տարերի անվանումները, Նուրբ Փայտից և Մետաքսից շրջանակների մեջ։